Իրական ճանապարհորդություն Տաթևի վանքում նոր տեխնոլոգիաների շնորհիվ։ Գրեթե 100%-անոց ճշգրտությամբ կարելի է երաչափ տեսնել հայկական պատնամշակութային համալիրները։ Հիմա մենք հայտնվեցինք Տաթևի վանական համալիրում եւ կարող ենք սկսել մեր ճանապարհորդությունը, մտնել վանական համալիրից ներս, նույնիսկ մոնվարել, հնարավոր է նաեւ աղոտ կարդալ։ Նախագիծը լոկատոր ընկերության գաղափարն է։ Հայաստանի գանձերը եռաչափ ու գրեթե իրական ժամանակում հնարավորություն է տալիս գտնվել վանական համալիրներում։ Գտնվում ենք մենք հենց այն բաժնում, որտեղ ստեղծվում են, մոդելավորում են եկեղեցիները։ Վլադիմիր Սոֆյանը նախագծի հեղինակն է։ Հենց նրա գաղափարն է թվայնացնել հայկական պատմամշակութային գանձերը։ Ամեն մի եկեղեցու համար արվում է 1500-ից 2000 լուսանկար։ Առանց լուսանկարային կարկասն է երևում։ Լուսանկարները կտրատվում են հատված առ հատված, տեղադրվում են ամեն իր մասի վրա։ Հայկական գանձերն արդեն նաև էլեկտրոնային շուկաներում։ Apple-ի օգտատերերը այն կարող են ներբեռնել App Store-ից, շուտով ծրագիրը հասանելի կլինի նաև Google Play-ին։ Հայտնում է Հայաստանի քարտեզը պատմամշակութային հուշարձաններով, ֆոտոռեժիմ է միացրած, մոտեցնում ենք Գառնու տաճարը, հոպ, և մեր ափերին հայտնվում է նաև Գառնու տաճարը։ Ահա, մեր ափերին հայտնվում է Տաթևի վանական համալիրը։ Ամեն մի եկեղեցում ոչ միայն կարելի է օնլայն ճանապարհորդել, այլ նաև տեղեկություններ կարդալ ու լսել մի քանի լեզուներով։ Արտասահմանում, երբ որ ես ասել եմ այն հարցին, where are you from, պատասխանել եմ from Armenia, հնչել է Romania, Albania, եւ ստիպված եմ եղել բացատրեմ, թե որտեղ է Հայաստանը, որտեղ է նա գտնվում։ Հեղինակները վստահ են, որ նախագիծը կդառնա նաև ուսումնական ձեռնարկ հատկապես Փյուրքի Կիրակնորիա դպրոցների համար։ Տեքստերը խմբագրված են, դրանց ճշգրտությունը հաստատել են պետական գերատեսչությունները։ Ես չեմ պատկերացնում առանց սանային հաղպատի, առանց Սուրբ Էջմիածնի, առանց Հաղարծինի, որը ես անձամբ շատ եմ սիրում, առանց նման պատմամշակութային հուշարձանների հայկական գանձերը պատկերացնել հնարավոր չէ։ Հայաստանի թվային գանձերի շնորհիվ մեր երկիրն ավելի ճանաչելի կդառնա օտարների համար։ Արտասահմանյան զբոսաշրջիկները սիրում են, նախընտրում են պլանավորել իրենց այցերը։ Գառնի են օրինակ գալիս, նրանք արդեն ամբողջովին կարդացած են, կարդում են Գառնիի մասին նրա պատմությունը և նոր պատրաստված, այսինքն գալիս են։ Հայաստանի գանձերի թիմը պատմամշակութային այս ծրագիրը սկսել է 3 տարի առաջ։ Ամեն մի եկեղեցի թվայնացնելու համար ընկերությունը ծախսում է մոտ $30,000. Այս պահին թվայնացվել է 5 եկեղեցի, 4-ն էլ գրեթե պատրաստ են։ Ստեղծել ենք հայկական նախագծերի նաև հուշանվերային տարբերակը, որպես նվեր կարող ենք առաջարկել գանձարանը, հավաքածուն այդ եկեղեցիկ գանձարանով։ Թվայնացված եկեղեցիների ու պատմամշակութային վայրերի թվում են նաև Արցախի գանձերը, Շուշիի Ղազանչեցոց եկեղեցին ու Գանձասար վանական համալիրը։ Բնականաբար ավելի ծախսատար է եղել Ղազանչեցոցը եւ Գանձասարը մոդելավորել, պատրաստել այդ տուրերը, բայց մենք գերադասել ենք անպայման 5-ից 2-ը պետք է լինի Արցախ, որպեսզի մենք ցույց տանք ամբողջ աշխարհին, որ մեր դարավոր պատմամշակութային հուշարձանները Արցախում են գտնվում և դրանով իսկ ցույց տանք, որ դա հայկական բնիկ, հայկական հող է։ Թվայնացված 9 համալիրները հեղինակներին չափազանց քիչ են թվում, Հայաստանի գանձերը անվերջ են։ Վստահ ենք, որ նախագիծը շատ շուտ ձեր կբերի բարեկամներ, թե Հայաստանում, թե Սփյուռքում, և այդ բարեկամների հետ միասին, այդ ընկերների հետ միասին, որոնք կսիրեն նախագիծը, կուզենան, կցանկանան օգտակար լինեն նախագծին, մենք կարող ենք շարունակել անվերջ լրացնել մեր գանձարանը։ Հեղինակների երազանքն է թվայնացնել նաև Արևմտյան Հայաստանի գոյություն ունեցող ու նույնիսկ վաղուց գոյություն չունեցող եկեղեցիները։ Գլխավոր նպատակներից է ցույց տալ Անիու Զվարթնոցի ոչ թե ավերակները, այլ նոր տեխնոլոգիաների միջոցով նրանց կանգուն գեղեցկությունը։